Բանակն ազգի հզորության գրավականն է, զորամասը սիմվորի նոր տունը, հունվարի 28-ն էլ սիմվորի տոնը։ Հայոց բանակի կազմավորման 26-ամյակի առիթով Վանաձորի համայնքային իշխանություններն այցելել են զորամաս։ Զենք զինամթերքի ցուցադրությանը ներկա գտնվելուց հետո հյուրերը շտապեցին ողջունել զինվորներին, ովքեր ինչպես միշտ կազմ ու պատրաստ էին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության այն զորամասի հրամանատարի անձնակազմի հետ արվող աշխատանքների գծով տեղակալ փոխգնդապետ Արմեն Սարգսյանը խոսեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծման նախապատմությունից ու կազմավորման հետագա ընթացքից։ Հնչեցին նաև շնորհավորանքի ու օրհնանքի ջերմխոսքեր ուղված հայրենիքի հանդեպ իրենց պարտքը կատարող տղաներին։ Մենք այսօր կարողանում ենք թշնամուն հարգադրաբար ստիպել խաղաղության։ Մենք կարողանում ենք թշնամուն անհրաժեշտության դեպքում համապատասխան դասերը տալ։ Այդ ամեն ինչը խոսում է մեր մարդունակության ներկա իրավիճակի մասին։ Եթե մենք մարդունակ չլինենք, եթե մենք իջի վիճակի չլինենք, միանշանակ գիտեսեք, որ հակառակորդը ոտնձգությունները կսկսեր։ Զինվորները ևս շքերթով ողջունեցին հյուրերին, շուշացան նաև պարգևատրումները։ Բանակի կազմավորման 26-ամյակի արթիվ զորամասի անձնակազմին հանձնվեցին պատվոգիր, շնորհակալագիր և մեդալներ։ Ցերան Սարգսի Ավետիսյանին, Բարենային պահեստի պետ ավագ սերժան Տիգրան Հովանեսի Բաբայանին, առաջին մոտրածկային գումարտակի դիպուկա Արնեի դասակի դիպուկար շարքային Գևորգ Սամվելի Մանուկյանին, Մարդկոցի առաջին հակատանկային դասակի առաջին հաշվարկի օպերատոր շարքային Սարիբեկ Մամիկոնի Սարգսյանին։ Միջոցառումը շարունակվեց հայրենասիրական երգերով ու ազգագրական պարերով և ամփոփվեց զինվորների միասնական շուրջ պարով։ Շատ շնորհակալ ենք բոլորից, մեծ բավականություն ստացանք, ծրվեցինք մեր առօրյայից։ Մենք բոլորս շատ ուրախ ենք, մասնակցում ենք ամեն ինչին։ Շատ լավ է, որ եկել են մեզ ուրախացնել, մենք էլ ենք ուրախանում դրանից։ Մեզ բոլորից առաջնահերթ ցանկանում խաղաղություն Հայաստանին ու ամեն տարի ավելի հզորանա մեր բանակը, ավելի հզոր բանակ ունենանք։ Մեր կազմավորական ջոկատների շնորհիվ, իրենց ջանքերի շնորհիվ, դա մի վարդ, որ արդեն կազմավորվել է մեր հայոց բանակը։ Ամեն մի հայ մարդու համար դա մեծ պատիվ է հայոց բանակում ծառայել է։ Հյուրերը սնվեցին նաև զինվորական ճաշարանում։ Զորամասին հաջորդեց այցելությունը քաղաքային Պանթեոն։ Երկրապահ կամավորականները Լոռու մարզային վարչության նախագահ Կամո Հովանիսյանի գլխավորությամբ այստեղ էին իրենց խոնարհումը բերելու կռվի դաշտում ընկած մարտական ընկերների հիշատակին։ Տեր Վանան Քահանա Անդրեասյանի ձեռամբ մատուցվեց հիշատակի կարգ, որին էլ հաջորդեց ծաղիկների խոնարհման արարողությունը։ Միջոցառման մասնակիցները տոնականորը նաև սպարապետ Վազգեն Սարգսյանի կիսանդրումով ծաղիկներ ու ծաղկեպսակներ դրեցին։ Հերմինե Այվեսյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։